Բարի երեկո բոլորին, հարգելի գործընկերներ, հրավիրվածներ, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 37-րդ հոդվածի պահանջներին համապատասխան, սույն թվականի մայիսի 22-ին ազգային ժողովի պատգամավորների կողմից ազգային ժողով է ներկայացվել պաշտոնական գրություն ազգային ժողովի արտահերտ նիստ գումարելու նախաձեռնությամբ։ Առաջարկվել է 2023 թվականի մայիսի 22-ին ժամը 23:00-ին գումարել Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ նիստ, օրակարգում ընդգրկելով ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ ներկայացված Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Հիմնական զեկուցող պատգամավոր Վահրամ Բալայան։ Օրակարգային հարցը քննարկվել է խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում և համապատասխան եզրակացությունով պատրաստ ենք այն քննարկելու։ Ուստի առաջարկում եմ միանգամից անցնել նիստի աշխատանքներին։ Պատգամավորներին խնդրում եմ գրանցվել։ Գրանցում։ Ներկա են 30 պատգամավորներ, քուորում ունենք, սկսում ենք մեր աշխատանքները։ Սիրելի հայրենակիցներ, մի առիթով Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը ասել է, Աստված իշխանության մեջ չէ, այլ ճշմարտության։ Մեր ճշմարտությունը մեկն է, այն է 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Խորհրդային Միության պաշտոնական անկումից ընդամենը մի քանի օր առաջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդը հանրաքվեյով ամրագրեց և իրացրեց անկախ պետություն ունենալու իր իրավունքը։ Ավելի վաղ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նիստում ընդունվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմավորման հռչակագիրը, ինչը համապատասխանում էր թե ԽՍՀՄ օրենսդրության նորմերին, թե միջազգային իրավական փաստաթղթերում համարագրված ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետը, անտեսելով ու զրոյացնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակագիրը, հրապարակավ հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի 86.6 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, որը ըստ Նիկոլ Փաշինյանի ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, սակայն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ երկխոսությամբ։ Ինչ իրավունքների անվտանգության և երկխոսության մասին կարող է խոս լինել, երբ Ադրբեջանն ապօրինաբար 162 օր Արցախը պահում է լիակատար շրջափակման մեջ, շարունակելով դեռևս 80-ականներից սկսած Արցախի էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականության իրագործումը, կոչ ենք անում աշխարհասփյուռ հայությանը, Հայաստանի Արցախի ճակատագրով մտահոգ հասարակությանը, սատար կանգնել արցախահայության իր հայրենիքում խաղաղ և անկախ ապրելու և արարելու անշեղ և վճռական կամքին։ Հարգելի պատգամավորներ, մենք այլևս հապաղելու ժամանակ չունենք, յուրաքանչյուր վայրկյանը թանկ է մեր ապագան փրկելու համար, յուրաքանչյուր պատգամավոր ասելուկ ու անելիք ունի այս ծանր ժամանակահատվածում, հայրենիքին ծառայելի պարտք է, հայրենիքը պաշտպանելը մասնագիտություն, Աստված զորավիք Հայաստանի և Արցախի հանրապետություններին։ Շնորհակալություն։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը ներկայացնելու համար հրավիրվում է պատգամավոր Վահրամ Բալայանը։
հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսօրվա մամուլում ասուլիսիմ կատարած հայտարարությունը, որի մեջ նա վերահաստատել է իր պատրաստակամությունը Արցախը ներառելու Ադրբեջանի կազմում, խիստ ոթորմուկ կուզայրույթ է առաջ բերել Արցախի Հանրապետությունում։ Նիկոլ Փաշինյանը փաստորեն իր այդ հանձնարարությամբ կոպտորեն խախտում է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի և սահմանադրության ամրագրումներն Արցախի մասին։ Առանձնապես Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման հրամայական հիմնադրույթն առ այն, որ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Եվս մեկ անգամ վերահաստատում ենք, որ Արցախի կարգավիճակն արդեն իսկ որոշվել 1991 թվականի դեկտեմբերի 10-ի համաժողովրդական կամարտահայտությամբ և որևէ իշխանություն իրավասություն չէ այն բեկանելու։ Մեզ համար անընդունելի և առ ոչինչ են Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստն անտեսող Նիկոլ Փաշինյանի ցանկացած հայտարարություն և դրա հիման վրա կազմած որևէ փաստաթուղթ։ Արցախը երբեք չի հրաժարվելու իր պայքարի անշեղումից։ Խորապես անհանգստացած արկա վտանգավոր իրողությամբ Արցախի Հանրապետության ազգային ժողովը կոչ է անում համայն հայությանը թույլ չտալ Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունների կողմից հայոց հայրենիքի մի մասը, Արցախի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները անկլավների անվան տակ Ադրբեջանի զիջելու ուղղված աղետալի քայլերը, ինչն անխուսափելիորեն հանգեցնելու է հայկական պետականության կորուստին։ Միաժամանակ դիմում ենք Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նախկին ու գործող նախագահներին, կոչ անելով դատապարտել Նիկոլ Փաշինյանի 2023 թվականի մայիսի 22-ի արած հայտարարությունները, այլապես ձեր լռությունը կդիտարկենք որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ համաձայնության նշան։ Շնորհակալություն, պարոն Բալայան։ Անցնում ենք հարցերին, խնդրում եմ հերթագրվել։ Հարցեր չկան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Հիմա առաջարկում եմ լսել գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը։ Ազգային ժողովի հայտարարության վերաբերյալ խոսքը տրվում է Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Դավիթ Բաղդասարյանին։ Խնդրեմ, պարոն Բաղդասարյան։ Շնորհակալություն, Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը քննարկվել է արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նիստում և միաձայն տրվել է դրական եզրակացություն։ Շնորհակալություն։ Հարցեր պարոն Բաղդասարյանին։ Չկա, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հիմա մտքերի փոխանակության համար ձեր բարձրացնե, որովհետև եկրանին ցույց չի տալիս։ Գրանցում արդը։ Հա։ Դե ասիկ։ Ուրեմն գրանցում։
Գրանցել են ձեզ պատգամավորներ, ես ընթերցում եմ, եթե կա ավելացնեմ. Աշոտ Դանելյան, Մետաքսե Հակոբյան, Գեղամ Ստեփանյան, Արթուր Հարությունյան, Արթուր Մոսիյան, Դավիթ Գալստյան. Կա ուրիշ. Մարսել Պետրոսյան, Դավիթ Մելքումյան, Վերջ, հա, եղա։ Պարոն Դանելյան, խնդրեմ, թող պատրաստվի Մետաքսե Հակոբյանը։ Շնորհակալություն, Մեծարդու ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հարցի հակամարտությունը առանձին Արցախի հարց չէ։ Սա միասնական Հայաստանի և ընդհանրապես Հայաստան ունենալու հարցը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի զբաղեցնող կապիտուլանտը ամեն մի հանդիպում աշխարհագրական որևէ վայրում, դա կլինի Պրագայում և կամ Բրյուսելում, խորացնում է Արցախի հանձնման գործընթաց։ Կարծում եմ, որ հայ ժողովուրդ ունի բոլոր տեսակի իրավունքները կապիտուլանտին ետպայելու այդ քայլերից։ Հայ ժողովրդի ներդրում արցախյան շարժման և ընդհանրապես ազատագրական պայքարին մեծ է և անգնահատելի։ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն չի ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս և նման տեսակետներ և մոտեցումներ չի ունեցել, ինչպես այս ազգակործան պատուհաս։ Հայաստանի Հանրապետությունը 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայտարարում էին, որ Արցախը Հայաստան է և վերջ, որը բերեց բանակցությունների տապալման կամ փակուղի տարավ, հետո պատերազմ։ Պատերազմից հետո երբևէ Հայաստանի իշխանության որևէ հրապարակային ելույթներում խուսափում էին նման հայտարարություններից, հիմա ասում են, որ Արցախը ճանաչում են Ադրբեջանի մաս։ Նախ պետք է նշեմ, որ կապիտուլանտը իրավունք չունի ստորագրել որևէ փաստաթղթի տակ, որտեղ Արցախը կճանաչի Ադրբեջանի մաս։ Առաջին, այդ փաստաթուղթը կհակասի Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և 92 թվականի Գերագույն խորհրդի ընդունած որոշմանը։ Այսօր նժարին դրված է Արցախի ժողովրդի ֆիզիկական գոյության հարցը և մեր ճակատագիրը որոշելու որևէ մեկին դա չի տրվել և չի տրվելու։ Կապիտուլանտը իր իսկ կառավարության ծրագրում Լեռնային Ղարաբաղի հարցով կա դրույթ, ըստ որի հետամուտ պետք է լինի Արցախի ինքնորոշման իրացմանը, որը իրավունք ունի Արցախի Հանրապետության ժողովուրդը։ Եվ եթե ազգակործան պատուհանը ստորագրեց որևէ փաստաթուղթ, որտեղ Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, դա պետական դավաճանություն է։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, Տիկին Հակոբյան, խնդրեմ, թող պատրաստվի Գեղամ Ստեփանյանը։ Երբ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը զավթեց իշխանությունը ու նրա թիմակիցները հայտարարեցին, որ իրենց չակերտավոր հեղափոխությունն ավելի կարևոր է, քան Արցախյան գոյամարտը, արդեն իսկ ակնհայտ էր, սկսվել էր Արցախի հանձնումը։ Բնականաբար չէին կարող սուսուփուս իրականացնել դավադիր պլանը, անհրաժեշտ էր պատերազմ։
Թավշյա հեղափոխականները չխորշեցին եւ զոհասեղանին դնելով հազարավոր մատաղ կյանքեր իրագործեցին իրենց հայակործան պլանի մի մասը։ Պլանն ավարտին հասցնելու համար պիտի վստահության քվե շոուն կազմակերպեին եւ ձեռք բերեին երկաթե մուրճ, որը հենց պիտի իջներ հայկականության գլխին։ Հատկանշական է, որ այդ խմբի նախընտրական ծրագրի հիմնական դրույթներից մեկը Արցախի Հանրապետության անջատումն էր հանում փրկության, որն այսօրվա ասուլիսում Նիկոլ Փաշինյանը ջանք ու եռանդ չխնայելով համոզում էր, որ այն ըստ իրենց կեղծ է ու անիրագործելի։ Եվ այսօր այդ խմբակը հայտարարում է, որ ճանաչում է Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, հատուկ նշելով 86,600 քառակուսի կիլոմետրը, որպիսի Ալիևին հավաստիացնի, որ ինքը հավատարիմ է եւ չի շեղվում Արցախը հանձնելու պլանավորած գործընթացից։ Սակայն Նիկոլ Փաշինյանն այստեղ վրիպում է. Արցախը հայկական է։ Ունի դարերում կերտած պատմություն։ Այնտեղ են հայկական խորը արմատները։ Ողջ պատմության ընթացքում պատվավոր հայերը արյունով են պահել, պահպանել, սրբացրել ու փոխանցել են ինձ, ձեզ, մեզ, 10 միլիոն հայերիս, եւ Արցախը շարունակում է իր հայկականությունը այստեղ ապրող 120,000 հայերով։ Փաշինյանին միայն թվում է, որ նման հակահայ հայտարարություններով կամ դավաճանաբար փաստաթղթեր ստորագրելով կարող է Արցախը հանձնել Ադրբեջանին։ Արցախի Հանրապետության սահմանները արյունով են գծված, իսկ արյան հիշողությունն անջնջելի է։ Հասկանալի է, ու պարզից էլ պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը կանգ չի առնելու և փորձելու է փլուզել մեր միասնականությունը, մեր պետական ինստիտուտները, մեր անվտանգային համակարգը։ Ուստի Արցախի Հանրապետության իշխանություններից պահանջում եմ վերանայել և փոխել իրենց վարքագիծը, ամեն գնով ամրապնդել և պահպանել բոլոր պետական ինստիտուտները, այլ ոչ թե ինչ-ինչ խորհուրդներ, հանձնաժողովներ ու կոմիտեներ ստեղծելով խարխլել պետական ինստիտուտների հիմքերը, դրանով ջուր լցնելով Նիկոլի ջրաղացին։ Արցախը դարեր շարունակ դիմակայել է բազմաթիվ գոյութենաբանական փորձությունների։ Վստահ եմ, կդիմակայի Նիկոլին ևս։ Եվ վերջում, ուզում եմ հիշեցնել 2022 թվականի ապրիլի 14-ին այս բարձրադիր ամբիոնից արածս հայտարարությունը, ով Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում, նա պետական դավաճան է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, պարոն Ստեփանյան, խնդրեմ, թող պատրաստվի Արթուր Հարությունյանը։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում և Սփյուռքում, արդեն որ երրորդ անգամ Արցախի խորհրդարանը արտակարգ ռեժիմով հավաքվում է արտահայտելու Արցախի ժողովրդի կամքը, վերահաստատելու Արցախի դիրքորոշումն ու պահանջը ինքնորոշման իրավունքից չշեղվելու մասով։ Հավաքում ենք ոչ թե Ադրբեջանի կամ միջազգային հանրության ոչ հայանպաստ հայտարարություններին արձագանքելու, այլ ցավալիորեն մայր հայրենիքի իշխանությունների, մեզ երաշխավորված կործանման տանող հայտարարություններին պատասխանելու։ Ընդամենը մի քանի տարի առաջ անգամ ամենավատ երազում չենք կարող պատկերացնել, որ Արցախի խորհրդարանը ստիպված է լինելու գրեթե ամեն ամիս իր հայտարարություններով փորձել զսպել Արցախը Ադրբեջանի կազմում դիտարկող հայաստանյան իշխանությունների հայտարարություններին ու դրա գործնական իրականացմանը միտված քայլերին։ Սա մղձավանջ է, ոչինչ ավելին։ Սկզբից հայտարարվեց նշաձողի իջեցնելու մասին, հետո հայտարարվեց, որ տեղ գյուղից այն կողմ Ադրբեջան է, հետո ինքնանշման իրավունքից նահանջ կատարվեց դեպի իրավունքների ու անվտանգության մասին անհասկանալի ու անորոշ ձևակերպումների,
Իսկ այսօր արդեն Հայաստանի իշխանությունները բացահայտ հայտարարում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ընդունելու մասին 86600 քառակուսի կիլոմետր տարածքով ներառյալ Արցախը։ Հայաստանի իշխանությունների 5 տարի շարունակվող քաղաքական աջպահարություններն ու մանիպուլյացիաները, սեփական ապիկարությունն ու անհերատես քայլերը միջազգային հանրության կամ նախկինների վրա բարդելու չվերջացող զառանցանքները մեզ ամեն օր տանում են դեպի կործանարար հետևանքներ։ Հիմա էլ ասում են հասեք, իջեք, հասնենք։ Հայաստանի սիրելի քույրեր եւ եղբայրներ, Հայաստանում եւ Սփյուռքում օրհասական վիճակում գտնվող Արցախը փրկելու, որդեգրած ուղուտ շեղվելու Հայաստանի իշխանություններին ուղված մեր կոչերն ու հորդորները միտումնավոր եւ դիտավորյալ կերպով որակվում են անհասկանալի։ Էլ ինչպես ասենք, որ հասկանան։ Հայաստանի իշխանությունների նպատակն ու գործողությունները այլևս պարզից էլ պարզ են։ Իսկ դուք, սիրելի հայրենակիցներ, դուք ինչպես եք ապրելու հայրենիքը կորցրածի եւ 120,000 հայրենակիցներին բախտի կմաճուկին հանձնածի խարանով։ Ինչպես եք արդարանալու պատմության առաջ ձեր անտարբերության ու անգործության համար։ Ինչպես։ Ամեն ինչ չափուս սահման ունի, իսկ սահմանները արդեն հատվել են վաղուց։ Դուք արդեն իսկ պետք է հասկանայիք, որ Արցախը տանկ ու պրծնեն կեղծ ու շինծու թեզը այսօր հասել է Սյունիքին, Գեղարքունիքին, Տաուշին, Վայոց ձորին, վաղը հասնելու է ձեր դուռը, խոստանալով, որ ապագա կա։ Դուք պետք է հասկանայիք, որ մեր տունը քանդողը պարտվողականությունն է, եւ այդ պարտվողականությունը արդարացնելու համար ամեն անգամ թվացյալ անկեղծությամբ հորինվող նոր ստերը։ Այո, սահմանները հատվել են, երբ թիրախավորվում է հայ առաքելական եկեղեցին, երբ բռնի ուժի են ենթարկում կամ կալանավորվում մեր սուրբ նահատակների ծնողները, երբ ստիպում են մոռանալ Արարատը փոխարենը մտածել Արագածի մասին, երբ ցեղասպանության վրիժառումներին նվիրված կոթողի կանգնեցումը համարվում է սխալ որոշում ու նմանատիպ բազմաթիվ կարմիր գծերի հատում։ Հարգելի հայրենակիցներ, ընդունեք այս խոսքերը որպես արցախահայերի որդիական աղերսանք։ Ամեն գնով կանգնեցրեք պատմության կործանարար ընթացքը, հակազդեք Արցախի վերջնական կորստին տանող հայաստանյան իշխանությունների գործողություններին։ Մի թողեք, որ վաղը պատմության աղբար կգնետվելիք այսօրվա իշխանությունները փակեն հայ ժողովրդի պատմության վերջին էջը։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, պարոն Հարությունյան, խնդրեմ թոպատարաստվի Արթուր Մոսյանը։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հրավիրված Մամլո ասուլիսի ժամանակ հնչեցված մի շարք մտքեր մեզ համար անընդունելի են։ Ձևախեղված է խաղաղության բանաձևը և որպես դրան հասնելու գին ներկայացված է Արցախը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Ադրբեջանի մաս ճանաչելու ՀՀ իշխանությունների հիմնավորումները զուրկ են իրավական, քաղաքական և պատմական հիմքերից։ Ադրբեջանի կողմից ՀՀ տարածքային ամբողջականության ճանաչման անհրաժեշտության որպես հակադրություն ներկայացված է Արցախի ինքնորոշման իրավունքի իրացումը, որն ինքնին վտանգավոր է ազգային միասնության խաթարման և հայությունը երկու բևեռների բաժանելու տեսանկյունից։ Կասկածի տակ է դրվում Արցախի ժողովրդի կամարտահայտությանը վերաբերող միակ լեգիտիմ փաստաթուղթը, այն է 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվե արդյունքները, որի համաձայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվել է որպես անկախ պետություն։ Ընդ որում, այդ հանրաքվեն թե միջազգային իրավունքի տեսանկյունից, թե ԽՍՀՄ օրենսդրության տեսանկյունից եղել է օրինական։ ՀՀ վարչապետի կողմից շատ անգամներ հիշատակվում է մադրիդյան սկզբունքները և նմանատիպ այլ աշխատանքային փաստաթղթեր, որոնք չեն արժանացել կողմերի հավանությանը և չեն կարող ունենալ իրավական հիմք։ Դա արվում է բացառապես սեփական հիմնազուրկ քայլերը հիմնավորելու համար։ Ինչ վերաբերում է խաղաղության համաձայնագրի ստորագրմանը, ապա այստեղ էլ ամեն ինչ այդքան միանշանակ չէ։ Պատերազմի սպառնալիքի տակ հայ ժողովրդի և Արցախի հաշվին ստորագրված խաղաղությունը չի կարող ամուր հիմքեր ունենալ։
Ընդհակառակը խաղաղության անվան տակ տարածաշրջանը կարող է ընկնվել նոր պատերազմների մեջ, որը ըստ ամենայնի կունենա անկանխատեսելի մասշտաբներ ու հետևանքներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Արթուր Արմինե, խնդրեմ, դու պատարաստվի պարոն Գալստյանը։ Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանի այսօրվա ասուլիսի մանրամասներին մեր գործընկերների շատերը արձագանքեցին, և ես չեմ անդրադառնա այն հակաիրավական գործընթացին, որը փաստորեն խախտում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության սահմանադրություններն ու գերագույն խորհրդի որոշումը, այլև մի շարք ասպեկտներ. Ես կցանկանայի անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի արած այն հայտարարություններին, որ փաստորեն նա խափել է ոչ միայն Արցախահայության, այլև սեփական ժողովրդին. 100,000 քվեներ ստանալու մանիպուլացիաները արդեն չեն անցնի, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր ծրագրում ուրիշ բաներ նախատեսել Արցախի համար, և փաստորեն ստացվում է, որ նա խափել է ոչ միայն Արցախահայության, այլև Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին։ Ասում էր, որ մենք պետք է Արցախի համար ունենանք այնպիսի լուծում, որ բավարարեր Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովրդին։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը բերում է լուծում, որը բավարարում է Թուրքիայի և Ադրբեջանի ժողովրդին, բայց ոչ երբեք Հայաստանի ու Արցախի ժողովրդին։ Կամ էլ Հայաստանի ժողովուրդ ասելով նա հասկանում էր իրեն և ԿՊ վարչախումբը։ Եվ ամեն անգամ էր հայտարարություններին արձագանքում, որ ճիշտ չեն հասկացել։ Ես մի անգամ էլ եմ հարցնում, բայց ինչպես ես ասում, որ ամբողջ հայ ժողովուրդը հասկանում է մի ձև, դուք ձեր տերերը և ձեր վարչախումբը ԿՊ-յական հասկանում եք ուրիշ ձև։ Ակամայից հիշում եմ Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» պատմությունը, որտեղ գիտեք այդ ԿԿՎ-ի պատմությունը, և այսօր Հայաստանի իշխանությունները գործում են ԿԿՎ-ի հոգեբանությամբ։ Ուրիշ հարց է, որ կա մի տարբերություն։ Այնտեղ ԿԿՎ-ն կարող է միամիտ է, արդյոք միամտությամբ են այսքան անում։ Ես կարծում եմ, որ 18 թվականի թավշյա կոչվող հեղաշրջումը ուներ մեկ նպատակ՝ դավադիր ծրագիր Հայաստանը մասնատելու։ Ժամանակին, երբ մենք խոսում էինք դրա մասին, մեր հայրենակիցների շատերը մեզ մեղադրում էին, տանում քաղաքական շահարկումների և այլն և այլն։ Պատմությունը ցույց տվեց, որ իրականում մենք հասանք այն օրին, ինչ ասում էինք, սակայն պատմությունը կրկնվելու փորձ ունի, և պատմությունը շատ դաժան է նրանց նկատմամբ, ովքեր անհրաժեշտ դասեր չեն քաղում։ Ես ցանկանում եմ արդեն Նիկոլ Փաշինյանին և նրա վարչախմբին դիմելը դառնում է անիմաստ, որովհետև մենք նրանցից սպասելիք և պահանջվելիք չունեն։ Ես դիմում եմ մեր ողջայությանը, որ առաջ կանգնեցնելու, կտրելու այդ դավադիր ձեռքը, այլապես մենք չենք ունենա ոչ միայն Արցախ, այլև մայր Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արթուր Արմինի։ Պարոն Գալստյան, խնդրեմ, դու պատրաստվի Մարսել Պետրոսյան։ Սիրելի հայրենակիցներ, ողջունելով այս ամբիոնի չնչած իմ գործընկերների բոլոր կոչերը և հայտարարությունները, միանում եմ այդ բոլոր կոչերին, և իմ խոսքը ուզում եմ ուղել հիմնականում Հայաստանում բնակվող մեր հայրենակիցներին, անկախ ծննդով որտեղից են։ Դա մեր Հադրութիս բռնի տեղահանվածներն են, թե սյունեցիները, թե Գեղարքունիքի մարզում բնակվողները։ Թույլ մի տվեք, այս գործարար իշխանության առաջնորդ հանդիսացող Նիկոլ Փաշինյանին կործանել Արցախը։ Դեռ հնարավորություն կա դեմը առնելու այս պարտության շղթային, և մեր ու ձեր ջանքերի շնորհիվ է, որ կարող է փրկվել Արցախը։ Տեր կանգնեք Արցախին, քանզի Արցախը դա մենակ արցախցիներինը չի, այլ ամբողջ հայությանն է։ Նորից եմ կրկնում,
թույլ մի տվեք այդ գործանար իշխանությանը այսօր սկուտեղի վրա Արցախը մատուցել Ադրբեջանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, պարոն Պետրոսյան, խնդրեմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, մենք արդեն կորցրել ենք այն թիվը, թե այս 2.5 տարիների ընթացքում քանի անգամ ենք հանդես եկել հայտարարությամբ և ըստեյության, կարելի ասել, ձայն բարբարո հանապատի և ոչ մի արդյունք։ Առավել ևս ցավալի է այն հանգամանքը, որ Հայաստանի ներկայիս իշխանության մի խումբ ներկայացուցիչներ մեր հայտարարությունները համարում են միջամտություն Հայաստանի ներքին գործերին։ Ես կուզենայի այս ամբիոնից ասել, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի միջամտել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, ոչ նախկինում, ոչ երեկ, ոչ էլ այսօր, որովհետև Լեռնային Ղարաբաղը դա սովորական տարածք չէ, Լեռնային Ղարաբաղը դա երկիր է, հայրենիք է, օջախ է, և եթե ոմանց թվում է, թե Լեռնային Ղարաբաղը իրենց սեփական կալվածքն է ու ցանկության դեպքում, ում ուզենան կարող են փոխանցել, չարաչար սխալվում են։ Լեռնային Ղարաբաղի ողջ պատմությունը հակեցված է պայքարով։ Այդ պայքարը վաղուց է, այդ պայքարը շարունակվում է նաև այսօր։ Փաստորեն այսօր մենք մեր ուսերին կրում ենք այն ծանրությունը, որ պատմությունը առաջադրել է մեզ բոլորիս։ Միասնական հայրենիք խմբակցությունը պայքարել, պայքարում է և պայքարելու է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած հանրաքվեի արդյունքները իրականացնելու, կենսագործելու համար։ Մենք ոչինչ չենք խնայելու այդ նպատակին հասնելու համար։ Անկախ նրանից, թե ովքեր, որտեղ, ինչպես են մտածում, ինչ վերաբերմունք, ինչ տեսակետ, կարծիք ունեն Լեռնային Ղարաբաղի նրա ժողովրդի հանդեպ։ Ես ավելի քան համոզված եմ, որ ամեն ինչ չէ, որ կորած է, մենք փաստորեն կարող ենք սկսել այդ պայքարը նորից և այն պսակել հաջողությամբ իլուր աշխարհի, ներկայացնելով մեր խառնվածքը, մեր բնավորությունը, մեր հաստատակամությունը, որ մենք մտադիր ենք այս տարածքում ապրել, ստեղծագործել, կառուցել, և դա մենք անելու ենք ի հեճուկս մեր բոլոր հակառակորդների, դրանք լինեն հարազատ հակառակորդներ, թե իրական հակառակորդներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, բոլորս միասին ենք դա անելու։ Այժմ եթե ես հրապարակիչ ելույթների ցանկություն կա, խնդրեմ։ Հանալա։ Այժմ եթե ես հրապարակիչ ելույթի ցանկություն կա, պարոն Բոլան, չկա։ Հիմա քվեարկության է դրվում Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Քվեարկություն։ Գողմ 30, դեմ չկա, ձեռնապահ չկա։ Հայտարարությունն ընդունվել է։ Ավարտեցինք օրակարգային հարցի քննարկումը։ Շնորհակալություն բոլոր մասնակիցներին։ Ստեսություն։